Շարունակվում է մեր եթերը, սիրելի հեռուստադիտողներ, և ժամանակն է այսօրվա մեր երրորդ հյուրերին ողջունելու ու խոսելու ենք Արագածոտն մարզի Թալին համայնքի Հայ եմ հիմնադրամի դյուցազնատուն մարզկենտրոնի մասին, որը Հայաստանում իր նպատակային ուղղվածությամբ միակ գործող մարզական կենտրոնն է, որն այս տարիներին մեծ հաջողություններ է գրանցել ու ամեն ինչի մասին կպատմեն հիմա մեր հյուրերը։ Մեր տաղավարում են դյուցազնատուն մարզկենտրոնի տնօրեն Գինեսի բազմակի ռեկորդակիր Ռոման Սահրադյանը, բարի լույս, և Թալին համայնքի Հայ եմ հիմնադրամի դյուցազնատան մարզիկ, Գինեսի վեցակի և հայկական դյուցազնագրքի բազմակի ռեկորդակիր Աշոտ Եղյանը, բարի լույս։ Բարի լույս։ Շնորհակալ ենք անչափ առավոտը մեզ հետ սկսելու համար։ Այո։ Եվ սկսենք հիմնադրման պատմությունից։ 2021 թվականին է ընդամենը հիմնադրվել, ընդամենը, որովհետև շատ կարճ տարիների գործունեության ընթացքում բավականին մեծ աշխատանքներ է իրականացրել այս կառույցը, բայց որտեղից եղավ գաղափարը, որ հենց այսպիսի կենտրոնն է մեզ պակասում։ Տեսեք, գաղափարը դեռ նախ շնորհակալ ենք հրավերի համար։ Սիրով։ Գաղափարը շուտվանից կար, դեռ 10 տարի առաջ, այսինքն երբ որ ես 2011 թվականին սահմանեցի իմ առաջին ռեկորդը, պտտաձողի վրա 1001 պտույտ ռեկորդը, մեծ պտույտ ետ վարժությամբ, որը 11 տարի մնաց հայի ձեռքում, պատկանեց ինձ մինչև 2022 թվականը, երբ որ մոնղոլ մարզիկը ռեկորդը գերազանցեց։ Երբ որ ես սկսեցի պարապմունքները և հասա այն աստիճանի, հասա մեծ նվաճման և հանդիսացա աշխարհում առաջին հայը, ով ամենաշատ ռեկորդներն ունի Գինեսի գրքում գրանցված, փաստացի 8 ռեկորդ։ Դա նաև պաշտոնապես հայտարարել ենք և իհարկե կա նաև Գինեսի համաշխարհային ռեկորդների գրքում ներկայացված։ Գաղափար առաջացավ իմ մեջ և այդ գաղափարը բնականաբար ես չէի կարող միայնակ իրականացնել և պետք էին աջակիցներ, հովանավորներ, ի դեմս Հայ եմ բարեգործական միության կամ Հայ եմ հիմնադրամի ղեկավար մի հրաշք անձնավորություն պարոն Նշան Աճեմյանի, որ օվկիանոսից այն կողմ, գիտեք, արդեն լսած կլինեք, 2 տասնյակից ավել արդեն գործունեություն է իրականացնում Հայ եմ հիմնադրամը, որի մեջ նաև անմասն չի մնում սպորտային միջոցառումները, դե կրթական, մշակութային, գիտական տարբեր ուղղվածությամբ։ Եվ այսպես պարոն Աճեմյանի հետ մենք համատեղ եկանք այն գաղափարի, որ պետք է ստեղծենք Հայաստանում միակ գործող մի մարզական կենտրոն, որի հիմնական նպատակը կլինի ապագա երեխաներին 8 տարեկանից սկսած, 8 տարեկանի սահմանափակում չունենք, նրանց միջի տաղանդը բացահայտելը և Գինեսի համաշխարհային ռեկորդակիր դարձնելը։ Իհարկե այս գաղափարի մասով մեզ աջակցեց նաև Թալինի համայնքապետարանը, Արագածոտնի մարզպետարանը, ովքեր իրենց կողմից համապատասխան աջակցություն ցուցաբերեցին։ Թալինի համայնքապետարանը ի դեմս պարոն Տավրոս Սապեյանի տարածք հատկացրեց մի փոքրիկ գողտրիկ անկյուն, բայց 4 տարիների ընթացքում մենք հասցրեցինք ձեռք բերել համաշխարհային այնպիսի մեծ նվաճման, փաստացի եմ ասում, 21 Գինեսի համաշխարհային ռեկորդ ունենք ներկա դրությամբ գրանցված մարզական կենտրոնը։ Իսկ քանիսին ենք սպասում։ Սպասում ենք 15 ռեկորդի հայտ ենք տվել, չհաշված իմ 8 ռեկորդները բնականաբար, դա մենակ սաների մասով եմ ասում, և 2 տարի առաջ Գինեսի համաշխարհային ռեկորդների գրքում համապատասխան հոդված գրվեց մեր դյուցազնատան մասին, որը հանդիսանում է ամենաշատ մարզիկներ տված մարզական կենտրոնը, և շուտով մենք նաև հասնելու ենք այն նվաճման, որ դյուցազնատունը ևս գրանցվի Գինեսի համաշխարհային ռեկորդների գրքում որպես աշխարհում ամենաշատ ռեկորդակիրներ տված մարզական կենտրոնը։ Իսկ ինչպիսին է ընթացակարգը և մեխանիզմը մարզակենտրոնի, ինչպես են ձեզ դիմում, ինչպես կարող են երեխաները դիմել և ինչ չափորոշիչներով եք կողմնորոշվում, որ երեխաներին ընտրել և ոնց եք հասկանում նրանց յուրահատուկ ունակությունների մասին։ Տեսեք, Գինեսի համաշխարհային ռեկորդների կայքը ունի բազմապիսի ռեկորդներ և այդ ռեկորդները ցանկը ես եմ ուսումնասիրում, տեսնում եմ, որ երեխայի մեջ ինչ ռեկորդային ունակություն կա, օրինակ մեկի մոտ կարող է կքանից լավ ստացվել, մեկի մոտ պտտաձողից կախտրությունից ձգում վարժություն, ու տարատեսակ իհարկե ուժային վարժությունների մասին է խոսքը, բայց 8 ստանդարտ կա, 8 տարեկանից ենք մենք մարզական կենտրոն ընդունում երեխաներին։ Իհարկե նաև սիրողական պարապմունք էլ ունենք մենք, բնականաբար ուզում է մարզիկը քաշ գցի կամ ասենք իր սիրողական հաճախումները իրականացնի, այո, մարզումները իրականացնի։ Մենք չենք ասում, որ պարտադիր պետք է հաճախի մարզական կենտրոն եւ ռեկորդակիր դառնա, որովհետեւ ամեն մեկի մոտ չէ որ ստացվում է, բնականաբար մենք մերժումներ էլ ենք ունեցել, ուղարկել ենք Գինեսի համաշխարհային ռեկորդների գրասենյակ, բայց ցավոք սրտի մերժումներ ենք ունեցել։ Տեսեք, իրենք պայմաններ են առաջարկում, համապատասխան պայմաններ կա, այդ պայմանները մենք պիտի ապահովենք, պրոֆեսիոնալ նկարահանում, վկաների ներկայություն, եւ նկարահանում ենք ու ուղարկում ենք օնլայն տարբերակով իրենց կայքին։ Եվ ժամանակատար պրոցես է, ճիշտ ասած, 6 ամիս պետք է սպասենք, որպեսզի տեսնենք ինչ պատասխան պետք է գա, կամ պիտի մերժվի, կամ պիտի բավարարվի։ Ահա, կամ հերթական հաղթանակը գրանցենք։ Աշոտ, ձեր ճանապարհը ինչպես տարավ մինչև հաղթանակներ, դյութազնագիրք, հետո արդեն Գինեսի ռեկորդների գրքում ձեր անունը գրելը։ Դե ես փոքրուց սպորտ շատ-շատ եմ սիրել, միշտ ձգտել եմ լուրջ ինչ-որ մի հատ նվաճում ունենամ սպորտից։ Պարապել եմ փոքրուց շատ, սիրողական։ Հետո դիմել եմ մեր ընկեր Ռոմանին, իմ մարզիչին, ինքը ինձ չի մերժել։ Տենց երկար մարզումներից հետո ստացվել է ռեկորդները։ Այսինքն մենք մեկտեղում ենք ոչ թե միայն Թալինի տարածաշրջանի մարզիկներին, տեսեք, Աշոտը Սիսիանից է, այլ նաև քանի որ Հայաստանում միակ մարզական կենտրոնն է, մենք Երևանից էլ ունենք մարզուհի, Սիսիանից Աշոտն է ներկայացնում որպես մարզիկ, Արթիկից նույնպես մեր հանրաճանաչ Հայկ Ֆրիսթայլը նույնիսկ դիմել է, ցանկություն ունի մեզ մոտ ռեկորդ սահմանելու։ Կադրերում ո՞ր ռեկորդի նախապատրաստական եւ նկարահանման աշխատանքներն են, փոքր պատմենք։ Այս ռեկորդը Աշոտի երրորդ համաշխարհային ռեկորդն է, փորձում է գերազանցել պակիստանցի Իրֆան Մեսուդի ռեկորդը, իր վրա կրելով 45,5 կիլոգրամ ծանրություն, թռիչք բարձրության ռեկորդն է։ 78 սանտիմետր է բարձրությունը, բայց ինքը կատարում է 80 սանտիմետր։ Ասենք առաջին փորձը չստացվեց, բայց Գինեսի համաշխարհային ռեկորդի գրասենյակը տալիս է 3 փորձի հնարավորություն։ Եվ այստեղ Երկրորդ 45 կիլոգրամ։ Այո, 45 կիլոգրամ ծանրություն մեջքին, 80 սանտիմետր։ 80 սանտիմետր։ 2 սանտիմետրով անցել եմ։ Այսինքն գերազանցեց գործող ռեկորդը, սանտիմետրով գործող ռեկորդը։ Մենք մեր սեղանին նաև տեսնում ենք, այո, Գինեսի ռեկորդի վկայականը եւ մեդալները, պատմեք մեզ նաև այդ մասին։ Ո՞ր ռեկորդներն են այստեղ, բացի այս մեկից։ Սերտիֆիկատները առաջի, երկրորդ, երրորդ ռեկորդներն են, որ կատարել եմ։ Ռեկորդները Լեհաստանում եմ կատարել։ Ճկուտ մատներով առաջի ռեկորդը, որ կատարել եմ, ճկուտ մատներով արել եմ, կատարել եմ 70 կիլոգրամ ծանրաձողը միջնամատերով բարձրացրել է, կատարել է ձգում վարժությունը անհմեջ 40 անգամ, այսինքն 40 անգամ 70, 2800 կիլոգրամ ընդհանուր հաշվարկով, եւ ճիկույտ մատերով էլ 30 կիլոգրամ ծանրաձողը 42 անգամ է բարձրացրել ու նույն օրում է կատարել։ Այո։ Մի պատկերացում։ Ես այդքան էլ լավ չեմ հասկանում, ինձ մատերի գերհզոր ուժ ունի մեր Աշոտը։ Ճկույթով 30 կիլոգրամ եւ 30 կիլոգրամ ծանրաձողը գետնից բարձրացրել է ձգում վարժություն մինչև ծնկները եւ դրել գետնին 1 րոպեում 42 անգամ։ Այսինքն 42-ը բազմապատկում ենք 30-ով, ստանում ենք իր քաշը, որ գերազանցեց իտալացի Մարշելո Ֆերի գործող ռեկորդները։ Աշոտ, երբ հասկացաք, որ ծանրությունները ձեզ շատ թեթև են տրվում։ Փոքրուց ես։ Ինչպես։ Իմ մարմինը ադապտացվել է փոքրուց, ես շատ եմ սիրել, ինձ միշտ հետաքրքիր է եղել, ես ծանրամարտն եմ ամենաշատը սիրել փոքրուց։ Միշտ ձգտել եմ, ուղղակի տարիքի բանով չկարողացա ընդգրկվեմ։ Ծանրամարտի մարզումներին։ Իսկ ինչ խորհուրդ կտաք բոլոր այն պատանիներին, երեխաներին, որոնք ուզում են սկսել մարզվել, այլ ռեկորդներ սահմանել, որտեղից պետք է սկսել։ Իմ կարծիքով ամենաշատը պիտի շատ սիրես քո մարզաձևը։ Դա իմ կարծիքով ամենաառաջնայինն է, ամենակարևորն է։ Պիտի շատ քրտնաջան աշխատես, սինվես հույսով, հավատով ու հաստատ կստացվի։ Ես վստահ եմ։ Բայց ռեկորդը սահմանելուց հետո էլ պետք չէ հանգիստ նստել տանը, չէ, որովհետև ինչ որ մի երկրում կարող է գերազանցեն այդ ռեկորդը։ Եղել է արդյոք դեպք, որ որոշեք ձեր սահմանած ռեկորդը գերազանցել։ Եղել է ու արդեն անցել եմ։ Սեպտեմբերի 25-ին վերջի ռեկորդը, որ իմ հաստատվել է, սեպտեմբերի 25-ին Լեհաստանում անցել եմ իմ գործող ռեկորդը։ Գործող ռեկորդը հետ պլանկվառություն ա եղել, հակադարձ պլանկվառություն։ Այդպես է կոչվում ռեկորդը։ Իսկ ինչ է տեղի ունենում այդ ժամանակ։ Այսինքն մարզիկը 45,5 կիլոգրամ ծանրություն մեջքին, որովայնային հակադարձ պլանկ վարժությունն է կատարում, ձեռքերով հենված, պահում է ամբողջությամբ քաշը բարձր, ձեռքերի ափերը եւ կրունկներն ա միայն գետնին դիպչում։ Ինքը սահմանեց նույն վարժությունը 36 կիլոգրամով, տեսնում եք հավաստագիրը, գրանցվեց, եւ նորից իր ռեկորդը ինքը այսինքն պահել էր 2 րոպե 39 վայրկյան, գերազանցել էր նորից պակիստանցի Իրֆան Մեսուդի սահմանած ռեկորդը։ Եւ նորից Աշոտը իր ռեկորդը թարմացրեց վերջերս սեպտեմբերի 25-ին Լեհաստանի Կարտուզի քաղաքում, ի դեպ նշեմ նաեւ, որ դրսում նույնպես մեր հայրենակիցները սիրով մեզ ջերմորեն ընդունում են, ի դեմս Էջմիածին, Էջմիածինցի Էդուարդ Բարսեղյանի, ով Լեհաստանի պատանիների հավաքականի ըմբշամարտի հայ մարզիչն է եւ այնտեղ կազմակերպչական բուռն գործունեությամբ ընդունեց, կազմակերպեց, արդեն երկրորդ անգամը ռեկորդները սահմանում ենք։ Եւ իհարկե ոնց որ ասած ամեն տարի մենք պատրաստվում ենք Լեհաստանում ինչ-որ մի ռեկորդ գրանցենք։ Իհարկե ոչ միայն Աշոտի կողմից, այլ նաեւ հետագայում նորից մարզիկներ ընդգրկելով։ Արդյոք նաև կապը պահում եք Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցների հետ եւ գուցե նրանցից շատերը ցանկություն հայտնեն իրենց ռեկորդները հենց Հայաստանի դրոշի տակ ներկայացնելու եւ Հայաստանից ուղարկելու Գինեսի ռեկորդների գրասենյակ, որպեսզի գրանցվի։ Իհարկե կապը կա, ունենք Սփյուռքում բնակվող շատ մարզիկներ, ովքեր եւս ցանկանում են իրենք էլ հայտնի դառնան, այսինքն ունեն ունակությունը, բայց չգիտեն ինչ ճանապարհով հայտնվեն Գինեսի ռեկորդների գրքում։ Այդ ճանապարհը հայտնվելը անհատա մարզիկը չի կարող ինքնուրույն իրականացնել, որովհետև դա ես քիչ առաջ նշեցի, վկաների ներկայությունն է պետք, որոնցից մեկը նաև հենց ես եմ հանդիսանում որպես վկա, արդեն Գինեսի այս ճանապարհը անցած փորձ ունեցող եւ բազմակի ռեկորդակիր եւ իհարկե բազմակի ռեկորդակիր եւ նաև դյուցազունների ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ պարոն Վարտան Թովմասյանի ստորագրությամբ կնիքված մենք փաստաթղթերը ուղարկում ենք Գինեսի ռեկորդների գրասենյակ, որպեսզի այդ ամեն ինչը հավաստի լինի եւ գրանցվի։ Այսինքն մարզիկը ինքնուրույն չի կարող որևիցե բան անել։ Մենք պետք է կազմակերպությունով այդ ամեն ինչը ներկայացնենք։ Այնպես որ եթե դուք 8 տարեկանից բարձր եք եւ ցանկություն ունեք Գինեսի ռեկորդների գրքում կամ մեր դյութազնագրքում գրանցվելու, ապա մի մոռացեք այս հասցեն, դիմեք եւ վստահաբար ձեզ էլ կօգնեն, անգամ մարզումներից սկսած։ Շնորհակալ ենք անչափ առավոտը մեզ հետ սկսելու համար եւ իհարկե հաջողություն ենք մաղթում թե ձեզ, թե նաեւ մյուս մարզիկներին ու հույս ունենք, որ հաղթանակները 2026-ին էլ ավելի մեծ թվով կլինեն։ Իհարկե, ռեկորդակիր հայ դյուցազոնների քանակը թող բազմապատկվի, եթե իհարկե ոչ եռապատկվի ու քառապատկվի։ Շնորհակալություն ձեր մեծ գործունեության համար։ Մենք էլ ենք շնորհակալ, ի դեպ նաև հավելում անեմ, որ կոնկրետ Աշոտի մասով մենք ամեն տարի, որ պատրաստվում ենք միջազգային ասպարեզում ցույց տալ նրա ռեկորդային կարողությունը, Զանգեզուրի պղնձամոլիբդենային գործարանը, ի դեմս տնօրեն Արմեն Ստեփանյանի, քանի որ իրենք էլ հովանավորում են Սյունիքի մարզի ներկայացուցիչներին, իրենք միշտ իրենց պատրաստակամությունն են հայտնել, պարոն Ստեփանյանը, որ Աշոտի մասով կաջակցի ցանկացած միջազգային ասպարեզում հանդես գալու հետ կապված։ Ընտիր, շնորհակալություն։ Իսկ մենք շարժվենք առաջ, սիրելի հեռուստադիտողներ, լսենք երաժշտություն։